Դեռևս 2 տարի առաջ հայտնի օլիգարխներից մեկին պատկանող Սլավմետ բժշկական կենտրոնի շենքի դիմաց գտնվող հայկում ԲԿ-ի ղեկավարությունը որոշել էր կանչապատման աշխատանքներ կատարել։ Հարևան շենքի բնակիչները բժշկական կենտրոնի ղեկավարության անկեղծության վերաբերյալ լուրջ կասկածներ էին հայտնել, քանի որ նրանց դիտարկումներով հատվել են նաև միանգամայն առողջ ծառեր։ Տեղի բնակիչները ահազանգում էին, որ բժշկական կենտրոնի ղեկավարությունն ուղղակի ցանկանում է ընդլայնել ավտոկայանատեղին, որը տեղակայված է Սլամետի և այգու միջև, իսկ կայանատեղին այգուց բաժանում են միայն եզրաքարերը։ Եվ ահա 2 տարի անց ԲԿ-ի ղեկավարության թեթև ձեռքով կանաչապատ այգին վերածվել ասֆալտապատ ավտոկայանատեղի։